Հայաստանում տենիսը քայլ առ քայլ զարգանում է։ Դրան մեծապես նպաստում է Հայաստանի տենիսի ֆեդերացիան։ 2019 թվականին Երևանում մի շարք խոշոր մրցաշարեր են անցկացվել։ Հերթը հասավ նաև Հայաստանի երկրորդ մայրաքաղաքին՝ Գյումրիին։ Մի քանի օր ինչ Գյումրիում սպորտային երուզերը, այստեղ կայացավ մինչև 12 տարեկանների Եվրոպայի պատանեկան միջազգային մրցաշար։ Մրցաշարին մասնակցեց 35 մարզիկ եւ մարզուհի Հայաստանից եւ Ռուսաստանից։ Տղաների մենախաղում եզրափակիչ հասավ Միքայել Ավանեսյանը եւ շատ հանգիստ երկու սեթում առավելության հասավ ռուս մրցակցի նկատմամբ։ Աղջիկների մենախաղի ու զուգախաղի եզրափակիչներում հայտնվել էին ռուս մասնակիցները, հատկապես համար ստացվեց աղջիկների մենախաղային եզրափակիչը։ Մրցաշարի մասին խոսեց Հայաստանի տենիսի ֆեդերացիայի գործադիր տնօրեն Գևորգ Կարամանուկյանը։ Համատեղ աշխատանքներով քաղաք Գյումրու, քաղաքապետարանի եւ դպրոցի եւ ֆեդերացիայի համատեղ տրիոյով մենք կարողացանք հաղթարել բոլոր խնդիրները լուծել եւ ոնց որ տեսնում եք առաջի անգամ պատմության մեջ տենիսի մենք քաղաքիում անցկացրեցինք տենիսի Եվրոպայի միջև 12 տարեկան պատանիների տղաղջիկների միջազգային մրցաշար։ Եղել են հայտեր այլ երկրից, Էստոնիայից, Թուրքիայից, Լեբանանից, բայց որևէ որոշ պատճառների խնդիրներով մարդիկ չկարողացան գալ, դա կարող էր ինչ-որ հիվանդության պատճառ լինի կամ ինչ-որ այլ տեխնիկական։ Կարամանուկյանը նաեւ խոսեց առաջիկա մրցաշարերի մասին։ Այս տարի մենք ընդհանուր քանակով անցկացրել ենք եւ անցկացնելու ենք 10 հատ միջազգային պատանիական վարկանիշային մրցաշար։ Ոնց որ տեսնում եք, ամեն տարի մենք ավելացնում ենք մրցաշարերի քանակը։ Հոկտեմբեր ամսին սպասվում է մինչեւ 18 տարեկան ITF-ի միջազգային տենիսի ֆեդերացիայի մրցաշար եւ ITF-ի seniors գավաթ, դա մինչեւ ITF-ի 35 տարեկան եւ պլյուս ավելի բարձր վետերանների մրցաշար։ Այն որ տենիսը Հայաստանում զարգացման ճիշտ ուղու վրա է, դրանում ոչ մի կասկած։ Մնում է համապատասխան աջակցություն ստանա այդ սպորտաձևը, եւ մենք էլ մի օր կունենանք մեր դրոշի տակ հանդես եկող Կարեն Խաչանովներ եւ Մարգարիտա Գասպարյաններ։ Արմեն Գարամյան, Արամ Մնացականյան, Տուրեր։